Գյուղամիջում աշխուժություն է, հավաքվել համայնքապետ են ընտրում։ Իվ 32-ի 1 ընտրատեղամասի Արևիկ համայնքում գրանցված ընտրողների թիվն ըստ տեղամասային հանձնաժողովի նախագահ Հովանես Աղապետյանի 1355 է։ Նրանք վաղ առավոտից են եկել ընտրատեղամաս։ Տեղամասի աշխատանքները սկսվել են առավոտյան 8-ից։ Մասնակցությունը շատ ակտիվ, համերաշխ, եղել են ակտիվ, մասնակցել են բոլոր տիպի, բոլոր կարգի ընտրություններին։ Գյուղական համայնքներում ընդհանրապես ընտրությունները բարձր ակտիվության պայմաններում է անցնում և բացառություն չէր նաև Ախուրիկ և Արևիկ համայնքներում 67-64% մասնակցություն ապահովեց։ Արևիկում համայնքապետի 3 թեկնածու էր առաջադրված։ Անկախ այս հանգամանքից ընտրություններն անցան առանց ավելորդ լարվածության։ Մեր նկարահանման պահին էլ ընտրողների հոսքը չէր դադարում։ Մարդիկ ընտրատեղամաս գալիս էին կողմնորոշված ու վստահ, որ իրենց քվեն կարող է որոշիչ լինել համայնքի ապագա ղեկավարի ընտրության հարցում։ Տեղամասից դուրս թե տեղամասի ներսում ոչ մի միջադեպ չի եղել։ Ու երբևիցե բնակիչների խոսքեր ոչ մի անգամ միջադեպ տեղի չի ունեցել։ Մեծ վստահություն ունեմ, որ իմ ծայնս տվել եմ։ Իմ ծայնս էլ եղնի, հարուադ է կողքից եղնի, բանն է օգտվում։ Եկերիք որ ընտրինք մեզ լավ աշին, ուլիցները սաշկին, թոշակս հեվելցուն, էլի ճսին։ Ընտրական գործընթացն այստեղ կազմակերպված էր օրենքի տարին համապատասխան, ոչ մի խախտում հանձնաժողովականները թույլ չտվեցին։ Ուրիշ տեղից գուկայ, չիտենք որ պասպորտով էր, ես գնաց որ բերեն տանից։ Տատիկի քվեն, սակայն չկորավ։ Մի փոքր սպասելուց հետո, երբ անձնագիրը ձերքին լինի, կքվյարկիր նախընտրած տեխնացուի օգտի։ Ընտրական գործընթացից և տատիկ ներքո, և տեխնացուների վստահված անձի։ Ոչ մի խախտում, շատ լավ ժամանակին մեկնարկել է, ժամուտին մեկնարկը տրվել է ընտրությունների, մասնակցությունը շատ լավ, ժողովուրդը շատ լավ տրամադրված, ամեն ինչ նորմալ է։ Դրական ենք գնահատում, ոչ մի արդարոց դեպքերի չունեցել, ամեն ինչ շատ լավ է անցել։ Արևիկ համայնքում անցել է թափանցիկ, լավ կազմակերպված ընտրություններ, ոչ մի փողոք չկա։ Ընտրական օրվա ավարտին Արևիկում քվեարկությանը մասնակցած ընտրողների թիվը հասավ 868-ի։ Ընտրողների միջև ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Դավիթ Արմենակի Թումիկյան 240 ձայն, Համլետ Պետրոսի Հարությունյան 87 ձայն, Վարդգես Մելքոնի Մելքոնյան 526 ձայն։ Այսինքն ըստ նախնական տվյալների Արևիկում ձայների առավելությամբ համայնքի ղեկավարը ընտրվել ինքնառաջադրված համայնքի ղեկավարի տեղակալ հանրապետական կուսակցության անդամ Վարդգես Մելքոնյանը։ Մարինե Թերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։